Ես մի խնդիր ունեմ, որ երբ տեսնում եմ, որ ինչ-որ մեկը զբաղված է հիմարությամբ, ես սկսում եմ խելք սովորեցնել։ Ես չեմ կարողանում հանգիստ նայել, թե ոնց է մարդը զբաղված հիմարությամբ։ Կարծես թե ինձ մեղավոր զգամ, որ եթե ես գիտեմ ճիշտը որն է, պարտավոր եմ մարդուն սովորեցնել, թե ճիշտը որն է, եւ որպես կանոն դեպքերի մեծամասնության ժամանակ իմ խորհուրդները, իմ ջանքերը ունենում են զրոյական արդյունք։ Հիմարությամբ զբաղվող մարդիկ շարունակում են զբաղվել հիմարությամբ։ Տուժվում են, բայց չեն ուզում լսել խորհուրդը եւ շահել։ Նույնիսկ դեպքեր կան, որ հիմարությամբ զբաղվողը լսում է, ասում է՝ այո, հասկացա, եւ գնում շարունակում է իր հիմարությունը։ Հիմա ես իմ առաջ խնդիր եմ դրել հաջորդ անգամ տեսնել հիմարությամբ զբաղվող մարդու, որը վնասում է ինքն իրեն, եւ լուռ մնալ։ Դա դժվար բան է։ Չի ստացվել մինչեւ հիմա ինձ մոտ դա։ Թողնել, որ մարդը անի իր հիմարությունը եւ տուժվի, եւ ոչինչ չանել, ոչինչ չձեռնարկել, ոչինչ չասել։ Ես չգիտեմ կստացվի մոտս թե չէ, բայց դա իմ պլանների մեջ է մտնում։ Խնդիր եմ դրել, որ պիտի հաղթահարեմ։